Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես այսօր որոշեցի այս կերպ մեր շփումը կազմակերպել, սովորաբար, ինչպես գիտեք, ամեն ուրբաթ կամ շաբաթ օրը մենք հանդիպում ենք ունենում ձեզ հետ միասին և ես իմ հաղորդմամբ վերլուծում եմ տեղի ունեցող զարգացումները մեր երկրում, մեր տարածաշրջանում, հետխորհրդային տարածաշրջանում, Ռուսաստանում և այլն, բայց այս անգամ ես որոշեցի դա անել այս կերպ, նախ որովհետև վաղը, ինչպես գիտեք, տեղի կունենա ազգային ժողովրդավարական բևեռի հանրահավաքը, որը ամփոփիչ հանրահավաք կլինի, որովհետև տարեվերջյան հանրահավաք է և մենք ձեզ հետ միասին կփորձենք մեր պայքարի այս նախապատրաստական փուլը ամփոփել և կխոսենք նաև շատ կարևոր հետագա անելիքների մասին, իսկ հետագա անելիքները լինելու են վճռորոշ, բեկումնային, քանի որ մենք թևակողում ենք կարևորագույն մի փուլ և ոչ միայն մենք, այլև հենց Ռուսաստանը, աշխարհը ամբողջությամբ և հետխորհրդային տարածաշրջանը և հաշվի առնելով հանգամանքը, որ վաղը մենք շատ կարևոր ասելիք ունենք ձեզ և մանրամասն այդ բոլոր հարցերը կքննարկենք, ես որոշեցի այդ վերլուծական հաղորդումը այս շաբաթ չանել, որովհետև մեր շատ հայրենակիցներ լսելով իմ խոսքը հետո այսպես կարծես ստանալով բոլոր հարցերի կամ գրեթե բոլոր հարցերի պատասխանները որոշում են այլևս իրենց նեղություն չալ և հանրահավաքի չգալ։ Նաև ինձ այս կենդանի եթերը լայվը դրդեց անել Սասնա Ծռերի վերաքննիչ դատարանի այսօր կայացրած այդ խայտառակ որոշումը, ինչու եմ ես դրա մասին ժպիտով խոսում, մի քիչ հետո կասեմ, նախ ասեմ, որ ես պարտքս եմ համարում որպես բժիշկ անդրադառնալ որոշման այն մասին, որը վերաբերում է Վարուժան Ավետիսյանին և Վարուժան Ավետիսյանի արտասահման մեկնելու, բուժման նպատակով արտասահման մեկնելու արգելքին։ Ձեզանից շատերը թերևս գիտեն Վարուժան Ավետիսյանի առողջական վիճակի մասին, գիտեն նույնիսկ հիվանդության անունը, ես հիմա թույլ տվեք որպես բժիշկ, որը Հիպոկրատի երդմանը հավատարիմ է և իրավունք չունի բժշկական գաղտնիք բացելու, բժշկական էթիկայի և երդմանը համահունչ, համապատասխան, բայց ասեմ, որ այո, ես որպես բժիշկ հաստատում եմ, որ Վարուժան Ավետիսյանը ունի այնպիսի հիվանդություն, ցավոք սրտի, որը որ կյանքին վտանգ է սպառնում։ Ավելին ասեմ, այն, որ Վարուժան Ավետիսյանը կենդանի է, ողջ է, դա նաև անշուշտ բժիշկների գործադրած ջանքերի հետ մեկտեղ նաև հրաշքի արդյունք է, որովհետև այն հիվանդությունը, որը ունի Վարուժանը, ընթանում է սրացումների և ռեմիսիաների տեսքով և արդեն Վարուժանը ունեցել է առնվազն 3 սրացում, որոնցից 2-ը հենց այս տարի և յուրաքանչյուր նման սրացում, որ նա ունեցել է, կարող էր ցավոք սրտի հանգեցնել մահվան, որովհետև այդ սրացումները ուղեկցվում են տարբեր օրգանների, առաջի հերթին երիկամի, նաև լյարդի ֆունկցիայի խախտմամբ, խանգարմամբ և նույնիսկ կարիք էր լինում արհեստական երիկամի կամ դիալիզի կիրառման։ Եվ ես անձամբ այդ ժամանակ լինելով Վարուժանի կողքին, հետևելով նրա
բուժման ընթացքին, իսկ ասեմ, որ սրացումների ժամանակ նա նույնիսկ հայտնվում էր վերակենդանացման բաժանմունքում, վկա եմ եղել այդ ամենին եւ զրուցելով վերակենդանացման բժիշկների հետ, ուրոլոգների, ռեանիմատոլոգների, նեֆրոլոգների, նրանք ամեն անգամ ինձ ասում էին, որ ամեն հաջորդ սրացում ավելի ծանր է ընթանում եւ հրաշք է, որ նրանց հաջողվել է մեկ անգամ եւս այդ սրացումից վարժանին ետ բերել։ Հիմա երբ կլինի հաջորդ սրացումը, Աստված մի արասցե, ոչ մեկ չի կարող կանխորոշել, կանխատեսել եւ այն պնդումը, դատավորի այսպես կոչված այն պնդումը, որ բժիշկների եզրակացության մեջ բավարար հիմքեր չկան համոզվելու կամ ասելու, որ Վարուժանի կյանքին վտանգ է սպառնում, դա առնվազն տհասության նշան է։ Ես հասկանում եմ, որ դատավոր կոչվածը բժիշկ չի եւ չունի համապատասխան գիտելիք, բայց նա գոնե պարտավոր է հավատալ բժիշկների եզրակացությանը եւ ել չասեմ, որ պարզ տրամաբանությունը հուշում է, որ եթե մարդը արդեն ունեցել է մի քանի սրացումներ, որոնց արդյունքում հայտնվել է վերակենդանացման բաժանմունքում դիալիզի կարիք է ունեցել եւ այլն, խոսում է նրա մասին, որ հիվանդությունը լուրջ է եւ հիվանդության հաջորդ սրացումը կարող է հանգեցնել մահվան։ Սա պարզ ճշմարտություն է, որից ցավոք սրտի մեր իշխանությունները եւ դատավորները, որոնք կայացնում են ըստ իս քաղաքական պատվեր, այդ պարզ տրամաբանությունից զուրկ են։ Հուսանք, որ ժամանակը եւ զարգացումները այնպես կլինեն, որ Վարուժան Ավետիսյանի հիվանդության հերթական, եթե այդպիսին ցավոք սրտի եւ Աստված մի արասե պիտի լինի, հերթական սրացումից առաջ մեզ կհաջողվի կամ այնուամենայնիվ կարողանալ ստանալ այդ թույլտվությունը եւ նա մեկնի բուժման կամ այստեղ կատարել այն իշխանափոխությունը, որից հետո այդ ամենը արդեն հնարավոր կլինի։ Ավելացնեմ նաև, որ եթե այդ հիվանդությունը հնարավոր լիներ բուժել Հայաստանում, անշուշտ դա կարվեր եւ բժիշկները կասեին, որ պարոն Ավետիսյանը բուժված է եւ այլևս որևէ հետագայում որևէ բուժման կարիք չունի։ Ցավոք դա այդպես չէ եւ մենք բժիշկներս ասում ենք, որ մեր հիվանդը, պարոն Ավետիսյանը, ունի բարձրակարգ, բարձր որակի բուժման կարիք, որը ցավոք սրտի հնարավոր է կազմակերպել արտերկրում, մասնավորապես Գերմանիայում։ Այն, որ սա քաղաքական պատվեր է, ես չեմ կասկածում եւ սրանով իշխանությունները փորձում են մեզ զսպել, վախեցնել, կոտրել մեր ոգին, մեր աճող թափը, ազգային զարթոնքը եւ այլն։ Սիրելի հայրենակիցներ, ես կրկին ժպիտով ուզում եմ եւ հանգիստ տոնով ուզում եմ ասել, որ այդ ամենը նրանց չի հաջողվելու եւ ես օր-օրի համոզվում եմ, որ մենք կանգնած ենք դարակազմիկ բեկումնային վճռական վճռորոշ զարգացումների շեմին, որոնք ազատություն կպարգևեն ոչ միայն Հայաստանին, այլև ամբողջ հետխորհրդային տարածքի երկրներին եւ կյանքի իրավունքը, որից դատավորը իր այդ տխմար որոշմամբ փորձում է զրկել պարոն Ավետիսյանին, կյանքի իրավունքը Վարուժանը կիրականացնի ստանալով որակյալ բուժում արտերկրում արդեն մոտ ապագայում։ Ինչ վերաբերում է մեզ սպասվող զարգացումներին, ես կրկնեմ, որ վաղը դեկտեմբերի 11-ին շաբաթ օրը ժամը 3-ին Ազատության հրապարակում կկայանա մեր ազգային ժողովրդավարական բևեռի շատ կարևոր, ամփոփիչ հանրահավաքը, բայց նաև հանրահավաք, որի ժամանակ մենք շատ կարևոր ասելիք ունենք, շատ կարևոր, եւ այդ ասելիքը վերաբերում է մեր հետագա քայլերին։
Ընդամենը մի քիչ ավելացնեմ հիմա, որ մի քանի պարզապես փաստեր, չոր փաստեր թվելով դուք ձեզ ավելի պարզ կդառնա, թե ինչ լուրջ վիճակ է տիրում աշխարհում, մեր տարածաշրջանում, ինչպես գիտեք, դեկտեմբերի 7-ին տեղի ունեցավ նախագահ Բայդենի եւ Վլադիմիր Պուտինի հեռախոսազրույցը, որը տևեց 2 ժամ 16 րոպե, եթե չեմ սխալվում, որից հետո որքան էլ որ ռուսական պրոպագանդիստական մեքենան սկսեց պնդել, թե իբր Բայդենը գնում է զիջումների եւ հրաժարվում է սանկցիաներից, ընդհուպ միջև խոստանում է Պուտինին նույնիսկ գրավոր երաշխիքներ տալ, որ ՆԱՏՕ-ն չի ընդլայնվի, որ խոստանում է դիվանագիտական սխմել Ուկրաինային, ճնշել Ուկրաինային, որպեսզի նրանք համաձայնվեն Դոնբասին այսպես ինքնավարություն տալ եւ այլն, դա ամենևին այդպես չէ։ Հիմա խնդրում եմ միայն շատերդ կասեք, էլի խոսում ես Ռուսաստանի Ուկրաինայի մասին, դու խոսա մեր դարդերի մասին, ովքեր այդպես են ասում, ուրեմն կամ չեն հասկանում կամ չեն ցանկանում հասկանալ, դիտավորյալ են ասում, որպեսզի մեզ շեղեն բուն պատճառից, Հայաստանի բոլոր խնդիրների բուն պատճառից, Հայաստանի բոլոր խնդիրների պատճառը եղել է եւ այժմ էլ գտնվում է Կրեմլում, քանզի մենք գաղութացված վիճակում ենք։ Եվ ահա աշխարհի զարգացումները, որոնք քաղաքական վերլուծաբանները նույնիսկ համեմատում են Կարիբյան ճգնաժամի հետ, ցույց են տալիս, որ Կրեմլը օր-օրի զիջում է իր դիրքերը եւ արևմուտքը արդեն միամուր կերպով նման միասնություն արևմտյան բոլոր երկրների չի եղել թերևս 60-ական թվականներից, երբ արևմտյան երկրները միահամուր միասնական կերպով լի են վճռականությամբ դիմակայել Կրեմլին, դիմակայել Պուտինին, նրա կայսերապաշտական նկրտումներին եւ այսօր եւ երեք Սպիտակ տան եւ Պետդեպի ներկայացուցիչները ասին, որ այդ խոսակցության ժամանակ Բայդենը ոչ միայն որևէ զիջումների չի գնացել Վլադիմիր Պուտինին, որևէ խոստում չի տվել Պուտինին, այլև շատ կոշտ կերպով նրանց զգուշացրել է դաժանագույն այն սանկցիաների մասին, SWIFT-ի անջատում, պետպարտքի սառեցում, էլիտայի հաշիվների բռնագանձում, սառեցում եւ այլն, որոնք կլինեն, եթե Ռուսաստանը դիմի ագրեսիային։ Երեք տեղի ունեցավ Ռուսաստանի գլխավոր շտաբի պետի գեներալ Գերասիմովի ելույթը, որում նա ասաց, որ Ռուսաստանի միջուկային զենքը 95%-ով բերված է մարտական պատրաստականության, նրանք թույլ չեն տա որևէ ռազմական նկրտում Դոնբասի վերաբերյալ, որ ՆԱՏՕ-ի օդանավերը կրկնապատկել եւ եռապատկել են հետախուզական թռիչքները եւ ուսումնական թռիչքները Ռուսաստանի սահմանների մերձակայքում եւ նույնիսկ վարժանքներ են անցկացնում, ուրեմն վարժանքների ժամանակ փորձարկելով Ռուսաստանի վրա հնարավոր նույնիսկ միջուկային հարվածը։ Դրան զուգորդեց Սենատում ելույթները սենատորներ Թեդ Կրուզի, Բոբ Մենենդեսի, Թոնի Ուիկերի, եթե չեմ սխալվում, եւ այլոց, որ ԱՄՆ-ն պիտի այլևս շատ կոշտ լինի եւ թուլամորթության ժամանակները անցել են։ Դրան զուգորդեց Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հատուկ լսումները Ռուսաստանի հարցով, որին հրավիրված էր փոխպետքարտուղար Նոլանդը եւ տիկին Նոլանդը ասաց, որ ԱՄՆ-ն խիստ մտահոգված է, որովհետեւ տեսնում է Պուտինի ցանկությունը, մոլագար ցանկությունը վերականգնել ԽՍՀՄ եւ վերադարձնել ԽՍՀՄ վարքերն ու բարքերը։ Ասեմ նաև, որ
ուրեմն ԱՄՆ իշխանությունները համոզեցին Գերմանիային եւ Ֆրանսիային, որոնք թերահավատ էին, որ Պուտինը իրոք մտադիր է ռազմական լայնածավալ գործողություններ սկսել Ուկրաինայի հանդեպ եւ ԱՄՆ-ն ստիպված էր բացահայտել նույնիսկ հետախուզական տվյալներ, որոնք բացի ուրեմն ռազմական այդ զորքի կուտակումներից ցույց են տալիս գաղտնազերծված այսպես էլեկտրոնային հետախուզական տվյալներ, խոսակցությունների գաղտնալսում եւ այլն, որոնք արդեն համոզեցին եվրոպական այդ երկրներին, Գերմանիային, Ֆրանսիային եւ այլ երկրներին, որ մտադրությունը Պուտինի լուրջ է եւ դա արդեն բերեց նրան, որ արևմտյան երկրները, ՆԱՏՕ-ն, դաշնակիցները, նաեւ այլ երկրներ, Կանադան, Ավստրալիան, Մեծ Բրիտանիան, նրանք միամուռ եւ միասնական ջանքերով մտադիր են դիմակայել Պուտինի այդ նկրտումներին։ Անհրաժեշտ է նաեւ նշել, որ բառացիորեն մի քանի ժամ առաջ հայտնի դարձավ, որ Պուտինը նույնիսկ մտադիր է Ուկրաինան զրկել տրանզիտ գազի տրանզիտի այդ իրավունքից։ Գիտեք, որ Եվրոպան ստանում է գազը Ուկրաինայի տարածքով, այսինքն Ռուսաստանը գազի արտահանումը դեպի Եվրոպա մեծամասամբ կատարում է հենց Ուկրաինայի տարածքով եւ հյուսիսային հոսքը, որը որ դեռևս չի գործարկվել, պիտի երկրորդ ճանապարհը լինի, իսկ Ուկրաինային տրանզիտից զրկելը լրջագույն քայլ կլինի, որտեղ Եվրոպան եւ Արևմուտքը ԱՄՆ-ն բազմիցս զգուշացրել են, որ այդ դեպքում նրանք կգնան արդեն բացահայտ այդ սանկցիաների կիրառմանը։ Երեք Պուտինը մի խորհրդակցություն անցկացրեց մարդու իրավունքների հարցերի շուրջ եւ այդ ժամանակ նա նույնիսկ օգտագործեց ցեղասպանություն բառը, ասելով թե իբր Ուկրաինայում Դոնբասի հանդեպ տեղի է ունենում ցեղասպանություն, աշխարհահռչակ կինոռեժիսոր Սոկուրովի այն հարցին, թե արդյոք ճիշտ չի լինի, որ մենք թույլ տանք բոլոր այն ժողովուրդներին, որոնք չեն ցանկանում մնալ Ռուսաստանի կազմում, թույլ տանք, որ այդ ժողովուրդները, այդ երկրները դուրս գան Ռուսաստանի կազմից եւ ապրեն իրենց անկախ կյանքով, նա անշուշտ նկատի ուներ ասենք Դագեստանին, չեչեններին, ինգուշներին, ինչու ոչ նաեւ թաթարներին, Պուտինը շատ կտրուկ արձագանքեց, ասաց, որ դա տեղի չի ունենա, որ Ռուսաստանը երբեք թույլ չի տա, որ իրեն մասնատեն։ Ես սա ինչի եմ այսպես մանրամասն ասում, որպեսզի դուք պատկերացնեք, թե ինչքան շատ են այդ փաստերը, ինչքան ահագնացող են այդ փաստերը։ Ինչ վերաբերում է մեր երկրի ներքաղաքական անցուդարձին, մենք տեսնում ենք, որ խորհրդարանում շարունակվում է թատրոնը, շոուն, այդ падգամավորների լեզվակռվից մինչև ծեծկրտուկ եւ դրան հաջորդում է Ալեն Սիմոնյանների հայտարարությունները գերիների մասին եւ այլն, սա իմ կարծիքով 5-րդ Շարասյան Կրեմլի այդ խամաճիկների իշխանության Քոչարյանի դաշինքի եւ Սերժ Սարգսյանի դաշինքի համատեղ պայմանավորվածությամբ այդ շոուն է, որը որ նպատակ ունի ժողովրդին շեղել իրական այսպես մարտահրավերից, իրական վտանգից, այն է սահմանազատման եւ միջանցքի խնդիրը։ Այո, Սոչիի հանդիպումից հետո Արևմուտքի եւ մեր ձեր հետ միասին, սիրելի հայրենակիցներ, ակտիվ քայլերի շնորհիվ Սոչիի այդ հայտարարության մեջ չամրագրվեց ոչ սահմանազատման իրավական հիմքը, նկատի ունեմ խորհրդային քարտեզները եւ ոչ էլ այսպես կոչված միջանցքի փաստը, բայց դա մենք ասել ենք ամենևին չի նշանակում, որ այդ վտանգը վերացել է եւ հիմա նրանք փորձում են դա այսպես տափուկ կերպով անել, թաքուն այսպես կերպով, գետնի վրա սողացող ագրեսիայի կերպով, սահուն եւ գաղտնի կերպով սահմանազատում կատարել գետնի վրա, հետո ի վերջո կրկին փորձել ստորագրություն կորզել այս իշխանություններից, արդեն միգուցե նաեւ փոխվարչապետների մակարդակով, Մհեր Գրիգորյանների եւ այլն,
Եվ դրա համար պետք է այսպես շղարշ ստեղծել, ինֆորմացիոն այսպես աղմուկ ստեղծել այլ հարցերի շուրջ, որպեսզի ժողովրդին շեղել իրական խնդիրներից։ Բայց նորից ուզում եմ ասել, որ ավելացնեմ նաև մի կարևոր բան, որ երեկ եւ այսօր գիտեք տեղի է ունենում ժողովրդավարության սամիտը, որին ԱՄՆ-ի հորդորներից, հրավերներից, բայց նաև հորդորների արդյունքում մասնակցում է մեր վարչապետի աթոռը զբաղեցնող մարդը, իսկ իրականում ես ավելի քան վստահ եմ, որ այդ հրավերը վերաբերվում է հայ ժողովրդին, դրանով արևմուտքը ԱՄՆ-ն հայ ժողովրդին ասում է, որ մենք համարում ենք, որ հայ ժողովուրդը արժանի է լինել ազատ աշխարհի մաս, քաղաքակիրթ աշխարհի, ժողովրդավարական աշխարհի մարզ, վարչապետը զուտ ի պաշտոնե է ներկայացնում Հայաստանը, բայց բուն հրավերը ուղղված է հայ ժողովրդին եւ ես կասկած չունեմ, որ հաջորդ տարվա այս սամիտին, երկրորդ սամիտին Հայաստանը ներկայացնելու է ազգային կառավարության ղեկավարը, վարչապետը, որը կլինի ազգային ժողովրդավարական Հայաստանի նոր ծնված առաջին հանրապետության վերածնված վարչապետը։ Անշուշտ գիտեք, որ այդ հրավերը արժանացավ Ռուսաստանի, Ադրբեջանի, նաև Թուրքիայի հիստերիկ արձագանքի, հիշեցնեմ, որ ոչ Ռուսաստանը, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը հրավիրված չէին այդ սամիտին եւ արդեն խոսակցություններ կա, որ այդ ժողովրդավարության սամիտով ԱՄՆ փորձում է ստվերել ՄԱԿ-ը եւ մի նոր ՄԱԿ-ի նման կառույց ստեղծել, որը բաղկացած կլինի ժողովրդավարություն դավանող ժողովրդավարական ազատ քաղաքակիրթ երկրներից, նույնիսկ արդեն դեպի խոսնակ Թեդ Պրայսը կարծեմ անունը լավ չեմ հիշում, Թեդ Պրայսը ասեց, որ ՄԱԿ-ը հնացած կառույց է եւ այն վերակառուցման կարիք ունի եւ երեք ես լսում էի ռուսների հիստերիկ արձագանքը, նրանք ասում էին, որ դրանով ԱՄՆ-ն փորձում է Ռուսաստանը զրկել ՄԱԿ-ի վետոյի իրավունքից, ինչը անշուշտ անհանգստացնում է ռուսներին։ Իմ կարծիքով այս ժողովրդավարության եւ ավտոկրատիայի պայքարի արդյունքում ձևավորվելու է նոր աշխարհակարգ, որը արդեն կտևի եկող տասնամյակների ընթացքում։ Եվ դրանով փաստորեն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծված աշխարհակարգը կոտրվում, վերանայվում է, իսկ դուք գիտեք, որ այդ աշխարհակարգը ստեղծվեց Յալթայի եւ Պոտսդամի պայմանավորվածությունների արդյունքում, երբ որ ԽՍՀՄ-ին իրավունք վերապահվեց ունենալ ազդեցության գոտիներ, իդեմս արևելյան Եվրոպայի եւ այլն, եւ հիմա արևմուտքը ասում է, որ այդ ժամանակները անցել են, նոր Յալթա արևմուտքը Պուտինի հետ ոչ միայն չի կնքի, այլև եղած պայմանավորվածությունները վերանայվելու, չեղարկվելու են, որոնց արդյունքում այն երկրները, որոնք դե ֆակտո դեռևս անկախություն չունեն եւ հանդիսանում են նեոգաղութացված Ռուսաստանի կողմից նեոգաղութացված երկրներ, կստանան իրական ինքնիշխանություն եւ անկախություն, հասկանում ենք, որ դա վերաբերում է նաեւ Հայաստանին։ Ասեմ, որ Սպիտակ տունը ուրեմն հրապարակեց մի շատ կարևոր փաստաթուղթ, որը վերաբերվում է կեղտոտ փողերի, կոռուպցիայի դեմ պայքարի ռազմավարությանը եւ հենց այդ փաստաթղթի հիման վրա եւ այդ փաստաթղթում նշված կարևորագույն քայլերը կյանքի կոչելով ԱՄՆ-ն ոչ միայն կպայքարի կոռուպցիայի եւ կեղտոտ փողերի լվացման դեմ երկրի ներսում, այլև կպայքարի միջազգային կոռուպցիայի դեմ, ավտորիտարային ռեժիմների օլիգարխների դեմ, որոնք օգտագործում են կեղտոտ փողերը եւ կոռուպցիան իրենց ազդեցության ոլորտները ընդլայնելու համար։ Պարզ ասած, դա կնշանակի, որ անցել են Ռուսաստանի, Հայաստանի օլիգարխների ժամանակները եւ շուտով նրանք բոլորը կանգնելու են պատասխանատվության
արչև կրելու են իրենց պատասխանատվությունը եւ նրանց կեղտոտ փողերը վերադարձվելու են։ Սա շատ կարևոր է նաեւ մեզ համար, որպեսզի մենք ազգային իշխանության ձևավորման արդյունքում հետամուտ լինենք երկրից հանված գողացված երկրի տնտեսության թալանի արդյունքում երկրից հանված եւ գողացված փողերի վերադարձումը, որ ստարտային կապիտալ կլինի մեր նոր Հայաստանի տնտեսության այսպես վերելքը ապահովելու համար։ Մի քիչ երկար խոսեցի, բայց ես ուզում եմ նորից շեշտել, սիրելի հայրենակիցներ, մի ընկճվեք, ես հասկանում եմ, որ այսօր շատերը այսպես տրամադրությունները ընկած է պայմանավորված Սասնա ծռերի դատավճռով, այսինքն վերաքննիչ դատարանի վճռով, հիշեցնեմ, որ խափանման միջոցը այնուամենայնիվ չի փոխվել, տղաները դեռևս կգտնվեն ազատության մեջ, մինչև որ վճռաբեկ դատարանը եւս հաստատի այս որոշումը եւ որից հետո նոր նրանք կարող են հայտնվել ճաղերի ետևում, բայց ես վստահ եմ, որ շաբաթը ուրբաթից շուտ է գալու եւ ես հիմա դիմելով մեր իշխանություններին, այսպես կոչված, դիմելով կրեմլահպատակ բոլոր մնացած ուժերին, 5-րդ Շարասյանը, ժպիտը երեսին եւ վստահաբար ասում եմ հետեւյալը. Սիրելի ճակերտավոր, սիրելի պարոնայք, եթե դուք կարծում եք, որ ձեր մեջքին կանգնած ձեր տերը Վլադիմիր Պուտինը միշտ կլինի ձեր մեջքին եւ դուք Հայաստանում կանեք այն ամենը, ինչ արել եք եւ կշարունակեք անել, դուք չարաչար սխալվում եք։ Մոտ ապագայում ձեր կռիշը, ժողովրդի լեզվով ասած, ձեր տանիքը, ձեր շեֆը, ձեր տերը կկանգնի միջազգային լրջագույն սանկցիաների առաջ, նրա ռեժիմը կտապալվի, որի արդյունքում դուք այստեղ շատ արագ կզրկվեք ոչ միայն իշխանությունից, այլև կկանգնեք Հայաստանի հայ ժողովրդի դատաստանի հայկական Նյուրնբերգի առջև։ Ձեզ մնացել է ընդամենը շաբաթների կամ լավագույն դեպքում մի քանի ամիս ժամանակ, հետևաբար եթե դուք խելամիտ եք, դուք այդ ամիսներն ու շաբաթները կօգտագործեք ոչ թե սեփական ժողովրդին հալածելով, շարունակելով հալածել, այլ սեփական ապագայի մասին մտածելով եւ ձեզանից խելացիները կմտածեն նույնիսկ երկիրը լքելու մասին, ես սա կատակով չեմ ասում, որովհետև դրանից հետո ձեզ թույլ չի տրվի երկրից փախնել։ Չնայած որ երկրից փախնելուց հետո էլ ձեզ կվերադարձնենք եւ դուք կկանգնեք արժանի դատաստանի առջև։ Հավատացեք ինձ, որովհետեւ ես բժիշկ եմ, ես սրտային վիրաբույժ եմ, իսկ բժիշկները, առավել եւս սրտային վիրաբույժները ունեն զարգացած ինտուիցիա, բնազդ, որովհետև ինչպես գիտեք, բժշկությունը ճշգրիտ գիտություն չի եւ հիվանդությունը շատ ինդիվիդուալ է ընթանում եւ ոչ միշտ այն ինչ գրված է դասագրքում դու տեսնում ես հիվանդի մոտ, հետեւաբար միշտ չէ որ քո գիտելիքն է քեզ օգնում, այլ նաեւ բնազդը եւ բժիշկները ունեն զարգացած ինտուիցիա բնազդ։ Իմ բնազդը ինձ հուշում է, սրտային վիրաբույժները առավել եւս ինձ հիմա լսող, եթե կան լսող սրտային վիրաբույժներ կհաստատեն, որտեղ սրտային վիրաբուժության ժամանակ վայրկյանների, րոպեների ընթացքում շատ արագ կարող է վիճակ փոխվել եւ դու պիտի կարողանաս այդ վայրկյանների, րոպեների ընթացքում ճիշտ որոշում կայացնել, իսկ այդ ժամանակ ոչ միշտ ես հիշում քո գիտելիքը եւ դասագրքերի գրածը, այլ շատ անգամ ապավինում ես հենց այդ ինտուիցիային։ Հետևաբար իմ ինտուիցիան դա հուշում է եւ սա ոչ միայն գիտեք բնազդի հարց է, սա քաղաքագիտական պարզ վերլուծության հարց է։ Եթե ինձ չեք հավատում, հավատացեք այն քաղաքագետների, որոնք այդ վերլուծությունները անում են,
լսեք Յուրի Շվեցին, լսեք մյուս խելացի մարդկանց, ովքեր ասում են, որ Պուտինյան ռեժիմի տապալումը սարերի ետևում չէ։ Սիրելի հայրենակիցներ, հիմա դիմելով ձեզ կրկին ուզում եմ ասել, որ պինդ եղեք, ոգին բարձր պահեք, մեր պայքարը շարունակվում է, մենք շատ կարևոր փուլ անցանք ձեզ հետ միասին այս ամիսների ընթացքում, նախապատրաստական շատ կարևոր աշխատանք կատարեցինք, դրա մասին ես կխոսեմ վաղը հանրահավաքի ժամանակ եւ մենք արդեն մեր պայքարը թեւակոխում է վճռական բեկումնային փուլ, որը ավարտվելու է լիակատար հաղթանակով 2022 թվականը վագրի տարի է եւ դա խորհրդանշական է վագրի տարում մենք վագրի ցածկով կխեղդենք, կսպանենք սատկող արջին եւ թույլ չենք տա, որ այլևս այդ սատկող արջը իր թաթով հարվածի մեր երկրին եւ մեր հաղթանակի արդյունքում կծնվի այն Հայաստանը, որին մենք արժանի ենք, մեր երեխաները, մեր գալիք սերունդները, կվերածնվի առաջի հանրապետությունը եւ մենք նորից կունենանք ինքնիշխան երկիր, որի համար իրենց կյանքն են տվել մեր հազարավոր տղաները։ Այնպես որ բոլորս դեպի ազատության հրապարակ վաղը դեկտեմբերի 11-ին ժամը 3-ին ազատության հրապարակում եւ մնացած բոլոր կարևոր ասելիքը մանրամասն մենք վաղը ձեզ կհայտնենք հանրահավաքի ժամանակ, որը կավարտվի իհարկե ինչպես միշտ երթով եւ մենք նաեւ կխոսենք գալիք շաբաթների, ամիսների վճռական, բեկումնային եւ վճռորոշ քայլերի իրադարձությունների մասին, որոնք մեզ սպասում են։ Շնորհակալություն եւ միջհանդիպում վաղը ազատության հրապարակում ժամը 3-ին ստեսություն։ Սիրելի հայրենակից, ազգային ժողովրդավարական BVR-ը շարունակում է ժողովրդի համախմբումը։ Դեկտեմբերի 11-ին ժամը 15-ին արի ազատության հրապարակ։ Միացիր ազատագրական պայքարին, տեր կանգնիր հայրենիքիդ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական BVR-ի YouTube-յան ալիքին։